Երկուշաբթի, հոկտեմբերի 2-ը, 2025 թվականին Պանարմենյան TV-ով կներկայացվի «Քեզանից հետո» սերիալի 7-րդ սերիան։ Սերիալը արդեն գրավել է հանդիսատեսի սրտերը իր անկեղծությամբ, դինամիկ սյուժեով և խորքային կերպարներով։ Գլխավոր հերոսը, ով Ամերիկայում է տեղափոխվել ավելի լավ կյանք որոնելու համար, բախվում է սուր իրականությանը, հայտնվելով կողոպուտների բանդայում։ Անհաջող զարդերի խանութի կողոպուտից հետո նրան ստիպված է ծանր որոշումներ կայացնել, սակայն պատահաբար իր ճանապարհին հայտնված աղջկա հետ հանդիպումը փոխում է իր կյանքը։ Վառացած սերը ստիպում է հերոսին վերանայել իր արժեքներն ու ձգտումները։ 7-րդ սերիան լի է իրադարձություններով։ Հերոսները կանգնած կլինեն նոր փորձությունների առաջ, որոնք պահանջում են քաջություն և վճռականություն։ Կերպարների ճակատագրերը համընկնեն, իսկ սերը և դավաճանությունը կգնահատվեն մեկտեղ։ Ներկայանալի են անսպասելի սյուժետային շրջադարձեր, որոնք չեն թողնի հանդիսատեսին անտարբեր։ Մի բաց թողեք «Քեզանից հետո» 7-րդ սերիան, հոկտեմբերի 2-րդ օրը։ Դիտեք Պանարմենյան TV-ով և մտեք աշխարհ, որտեղ յուրաքանչյուր որոշում նշանակություն ունի։